4.5 տարեկան Անգելինայի մոտ ախտորոշվել էր սրտի խորոչների լայնացում, որն անհամատեղելի էր երեխայի կյանքի հետ։ Միակ լուծումը փոքրիկին արհեստական ձախ փորոք տեղադրելն էր։ Հրայր Հովակիմյանի և հիվանդանոցի վիրաբուժական թիմը իրականացրին այս բացառիկ վիրահատությունը, որը եզակի էր ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ տարածաշրջանում՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Բոլոր ջանքերը ներդրվեցին և կարելի ասել անակնկալ ձևով կամ շատ զարմանալի ձևով այդ գործիքը հայտնվեց Հայաստանում առաջին անգամ։ Երեխայի վիրահատության համար անհրաժեշտ գումարի 70%-ը, մոտ 70,000 դոլար, հավաքվեց 2 օրում, մնացած 30,000 դոլարը հատկացվեց պետական բյուջեից։ Ամբողջ ազգաբնակչությունը միացավ այս դրամահավաքին և ստացվեց իրականացնել համենայն դեպս։ Մարդիկ բավականին մեծ գործ արեցին և այնինչ երկու շաբաթ առաջ կարող էր թվալ երազանք կամ հեռվում ինչ-որ նպատակ, համենայն դեպս 3 գիշեր իրականացվեց Հայաստանում։ Սրտի խորոչների լայնացման պատճառը վիրուսային հիվանդությունն է եղել, որ երեխան տարել է 6 ամսականում։ Այդ հիվանդությունը հետս հետ է բարդացել է, վերջում արդեն երեխայի սիրտը վատ էր կծկվում և սրտային անբավարարություն ուներ։ 6 ամսական հասակում ինքը թույլություն էր զգում, մտածում էին, որ ջրազրկումից կարող է լինել և վիրուսի հետևանք, և պարզվեց, որ վիրուսի հետևանք է այդ սրտի խնդիրը, բայց ինքը հնարավոր է եւ բուժվի եւ գնա դեպի բարդացում, իրանը գնացել էր դեպի բարդացում։ Եվ միակ տարբերակը սրտի փոխպատվաստումն էր, բայց որպեսզի ժամանակ գտնենք դոնորի համար, տեղադրվել է արհեստական ձախփորոք, որը կապված է մեր գումարների հետ, եւ թե հանրությունը, թե բարի մարդիկ, թե հովանավորները և նախարարություն առողջապահության մեզ օգնեցին այդ հարցում և մենք այդ ձախփորոքը կարողացանք տեղադրել։ Մինչև արհեստական ձախփորոքը կհասներ Հայաստան, երեխան սրտի կանգ է ունեցել։ Ռեանիմացիոն աշխատանքի շնորհիվ հաջողվել է փրկել փոքրիկի կյանքը, նրան միացնել արհեստական շնչառության սարքի, սակայն այդ ընթացքում խաթարվել են այլ օրգան համակարգերի գործառույթներ։ Կարևոր առանձնահատկություն կա, որ երեխան բացի նրանից, որ ունի ձախփորոքային անբավարարություն, նաև աջփորոքի լուրջ մտահոգություն ունի կսպական ֆունկցիայի։ Եվ լինում են դեպքեր, երբ որ այդ գործիքը լինում է նաև աջփորոքի համար, լինում է որ երկուսի համար կամ լինում է առանձին միայն ձախփորոքի համար։ Այս դեպքում մեր գործիքը ձախփորոք փոխարինող գործիքը և աջփորոք չի փոխարինում։ Երեխայի աջփորոքի կսպականությունը բավականի մտահոգիչ է մնում, մյուս մտահոգի շատ կարևոր հարցը երեխայի թոքերի վիճակն է։ Վերակենդանացման միջոցառումների արդյունքում երեխայի թոքերը վնասվել են և երեխան բավարար թոքային ֆունկցիա չունի։ Բժիշկները նշում են, որ վիրահատությունը ոչ միայն նոր գումարաշի, այլև մի ամբողջ ազգային քայլի շնորհիվ կատարվեց, որի մեջ ընդգրկվեց ողջ բնակչությունը իր նվիրատվություններով։ Հետագայում, եթե երեխան կարողանա շնչել առանց արհեստական շնչառության սարքի և վերականգնվի աջփորոքի գործառույթը, պետք է կատարվի սրտի փոխպատվաստում։ Սառա Հարությունյան, Մեդմեդիա լրատվական։